Իսկ դու գիտես, սիրելի ծնող, որ ցանկացած երեխա պարզապես սպիտակ դատարկ թուղթ է, եւ ինչ որ վրան գրենք, դա էլ կլինի։ Ցանկացած երեխա ձևավորվում է նայելով իր ծնողներին։ Եվ մենք ինքներս որպես ծնող պետք է լինենք լավագույն օրինակը աստվածապաշտության, սիրո, խաղաղության, մեր խոսքով, մեր վարքով, մեր վարվելաձևով, մեր բարությամբ։ Կապ չունի մենք ինչ կասենք մեր երեխաներին։ Հոգեբանության եւ մանկավարժության մեջ մի այսպիսի ասույթ կա. անկախ նրանից, թե մենք ինչ ենք ասում, միևնույն է, երեխաները անում են այն, ինչ որ մենք ենք անում։ Սիրելիս, ուզում ենք փոխել ինչ-որ բան մեր երեխաների մեջ, պետք է սկսել մեզանից։ Աստծո խոսքն ասում է. «Ձեր այոն այո լինի եւ ձեր ոչը ոչ»։ Ամուր կանգնիր քո խոսքի վրա եւ թող քո խոսքը հաստատված լինի Տիրոջ խոսքով, թող օրհնված լինես դու եւ քո տունը, սիրելիս։ Աստված օրհնի քեզ։